Հակակարգտային կայանների դռներն այս տարի առաջին անգամ են բացվում։ Մասնագետը ստուգում է, թե ձմռանից հետո ինչ վիճակում են գազաբալոնները, կայանների մեխանիզմը և հրահանգներն ընդունող համակարգը։ Ամեն ինչ պետք է սարքին լինի, միայն այդ դեպքում կարկուտի ժամանակ կայանները կկարողանան ներգործություն կատարել։ Հացիկի կայանները ապակոնսերվացման հերթում առաջիններից են։ Մայիսի վերջին արդեն հացիկում կարկուտի վտանգը կա։ Շտապել են կայանները սարքին վիճակի բերել։ Երկու օր առաջ կարգուտի հավանականություն կար, խշրուկ եկավ, բայց լավ է, կարգուտ չեկա, դրա համար պետք է պատրաստ լինենք։ Անցած տարի հացիկի դաշտերը կարկուտից տուժել են, 3 կայան է տեղադրված գյուղի տարածքում, որոնք մասամբ են ցանկերն ապահովում։ Գյուղը 650 հեկտար վարելահող ունի, որի համար ընդամենը 3 հակակարգտայինը շատ քիչ է։ Մեր ունեցած կայանների թիվը 3 հատն է, ու այդ շատ քիչ է։ Ահագին պետք է, որ գյուղից ասկե իր տարածքը, որ վերցնես, մի 10 օր եղնի, հազիվ փակե գյուղի տարածքը։ Բանից գանք պետք է լինի 1 կիլոմետր, ոչ ավել, եթե չեք ուզում, որ այդ 2 կայանքների արանքից անվերը փախչեն։ Տարեցտարի Շիրակի մարզում տեղադրվող հակակարգտային կայանների թիվն աճում է, 50 կայան անցած տարի է տեղադրվել, հիմա արդեն 149 կայան կա, մարզում ևս 60 այս տարի է սուբվենցիոն ծրագրով տեղադրվելու, քանակը շատ է, արդյունավետությունը քիչ, մասնագետն է բացատրում, պատճառը հակակարգտայինների տեղադրման դիրքն է։ Ըստ մասնագետի, խոշորացված համայնքներում հակակարգտայինի տեղադրման դիրքի ընտրությունը կատարելիս ոչ թե արդյունավետությամբ են առաջնորդվում, այլ համայնքի կազմում գտնվող գյուղերին չնեղացնելու սկզբունքով։ Աշոսկի տարածաշրջանում կայանք չեր ունեցել, այդ Սարապատ խոշորացված համայնքը անցած տարի 8 կայանք տեղադրել է, Թորոս, այդ Սարապատ, մի խոսքով այդ տեղակ գյուղերը։ Ամեն, այսենք համայնքում 1-1 հատ կայան տեղադրել, համայնքից հայան կարող է լինել 5 կիլոմետր, 7 կիլոմետր, չգիտեմ 4 կիլոմետր, եթե դա արդյունավետ է, ուրեմն ես բան չունեմ ասելու։ Նույնը Համասայի տարածաշրջան։ Մի հատ ընդեղ անցած տարի տեղադրվեց Համայսայում, Բանդիվանում, Արեգնադեմ և այդպես շարունակ, այսինքն համայնք, որոնք իրացի շատ հեռու են։ Էդ է ինչ է, որպեսզի ամեն համայնք երևի տեսնոր ինքն է հակակարգտային կայանքից ունի, որ ստիպես է, թե ավելի ցանկալի է, թե քո համայնքը չլինի, բերեք առաջիկ ինչ տեղադրենք, որ ձեր արդյունավետությունը ավելի բարձր է, ոչ մի չի ավելի։ Այսինքն Շիրակի մարզում տեղադրված հակակարգտայինների քանակը ակնկալվող արդյունավետությունը չի ապահովում։ Առանձին հատվածներում հաջողվել է շղթա կազմել, երբ գյուղերը կայանը տեղադրելիս համագործակցել են իրար ու մասնագետների հետ, վարելահողերն էլ հարևանությամբ են գտնվում։ Շիրակում չկար առաջ, կարմրակարում չկար, հիմա կա, քետիում ավելացրել են ու ավելի լավ է, որ օգուտ կուտա շղթակը կազմել, գփակեն հակակարգտային այդ կայանները օգտագործելով կարգուտը փագեն ճանապարհը։ Կայանները համայնքային սեփականություն են, տնորինողը շահագործման և անվտանգության համար պատասխանատուն գյուղապետերն են, շահագործող մասնագետն էլ մարզում միակն է, որի հետ պայմանագրային հիմունքներով են աշխատում, կայանների թվի ավելացումը դժվարացրել է ապակոնսերվացումն ու շահագործումը, միակ մասնագետը պետք է հասցնի կայանները շահագործելի վիճակի բերել մինչև կարգտահարության սեզոնի մեկնարկը։ 2 կայանքները խնդիր ունեն, ես չգիտեմ ինչ խնդիր է, մեկը տեսա, կոճը պայտած է, պետք է փոխվի, կարող ուրիշ խնդիրներ կա, եթե օրական 3 կայանքի վիճակի լինենք, բերենք իրեն աշխատանքային վիճակին, 150-ը բաժանեք 3-ի, ամիսուկես մենակ պետք է, որ շրջես այդ կայանները նայես։ Բոլոր կայանները պետք է պատրաստ լինեն մինչև մայիսի վերջ, մայիսն ու հունիսը Շիրակի մարզում կարկտահարության ամիսներ են համարվում, իսկ կարկտաբեր ամպերը ներթափանցում են հիմնականում Թուրքիայի սահմանից, սահմանին մոտ հատվածներում կայանների տեղադրում չի թույլատրվում։ Լուսինե Հայրապետյան, Վահագն Վարակյան, Հորիզոն։